Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ռաֆը ոչ էլ փոշմանել ա, հաստատ մի բան մտածել ա, որ սենց ա խոսում։ Սոֆիայի հետ կմիանան, որ Արտակի սպանությունը բարդեն Դավիթի վրա։ Այ անխելք Մարիա, բա Դավիթն էլ Նշանի մատանի էր դնում մատիտ, Աստված մի արասցե քո նման փաստաբան լինի Հայաստանում, մեր վիճակն էլ էս կլինի։ Բայց Սոֆան հեչ հիվանդի տեսք չունի, գոնե մի քիչ գունատ լիներ, Աշոտին էլ խաղից ինչի հանեցին, սերիալի ամենալավ խաղացողն էր։ Մեկի մտքով չանցավ Արտակի զանգած համարները ստուգել ու Ռաֆի վրա դուրս գալ։ Սոֆիան լավ էլ Ռաֆին կսազի, երկուսն էլ նման են իրար, գրել են հեռուստադիտողները։ Ռաֆ, հորդ կյանքը իսկական դժոխքի ես վերածել, հիմա էլ Մարիային չես ամաչում։ Համակարծիք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար, իսկ այս մեկնաբանությունները այսօրվա սերիայի հեռուստադիտողների կարծիքներն են։ Դե ինչ, սպասում ենք ձեր կարծիքներին։